դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Նախ ներողություն եմ խնդրում բոլոր լրագրողներից, ովքեր վերջին մեկ ամսվա ընթացքում հարցազրույց էին ուզում, իսկ ես տարբեր պատճառներով մերժում էի, իրականում պատճառը հետևյալն է, որ աշխատանք էր իրականացվում, ինչը այսօր ամփոփելով փորձեմ ներկայացնել եւ այս հայտարարությունը կարճ համառոտ ընթերցելուց հետո, ներկայացնելուց հետո եւ այս ասուլիսից հետո նույն հայտարարությունը հանցագործության մասին հաղորդման տեսքով ներկայացվելու է ազգային անվտանգության ծառայություն։ Ինչպես գիտեք, մոտ մեկ ամիս առաջ ես հայտարարել էի, որ գոյություն ունի իրավական ճանապարհ Սորոսի գրասենյակի գործունեությունը Հայաստանում կասեցնելու եւ այդ հիմնադրամի գործունեությունը լուծարման տանելու վերաբերյալ։ Հա, ոչ միայն դուք գիտեք, որ վերջին առնվազն 1 տարում բավական լուրջ դժգոհություններ կա այսպես կոչված ճակերտավոր բարեգործական գործունեության հետ կապված Սորոսի գրասենյակի, սակայն դրանք հիմնականում արտահայտվում են ցույցերի, բողոքների տեսքով։ Իսկ սա ըստ էության առաջին իրավական գործընթացն է, որի ընթացքի մասին պարբերաբար ձեզ տեղյակ կպահեմ։ Ուրեմն ինչու՞մն է խնդիրը։ Հայաստանի Հանրապետությունում ապրում է մի մարդ, ազգությամբ եզդի, պարոն Մուրազի, ձեր համար էլ անակնկալ հիմա կլինի մի փոքր, դուք ինձ ճանաչելով գիտեք իմ վերաբերմունքը եզդիների նկատմամբ, ես գտնում եմ, որ եղբայրական եզդի ազգը ընդհանուր մեր հայրենիքում, մեր հետ բոլորի հետ հավասար, հայ ազգությամբ հայերի հետ հավասար, կռվում, պաշտպանում, հարկեր է վճարում, երբեմն նույնիսկ ավելի շատ ներդրում է ունենում մեր հայրենիքի, ընդհանուր հայրենիքի բարգավաճման գործում, քան շատ ու շատ հայեր, սա ուղղակի որպես նախաբան։ Սակայն կա մի մարդ, Սաշիկ Սուլթանյան անուն ազգանունով, ով մինչև 2018 թվականի ապրիլ ամիսը եւ մայիս ամիսը, այսինքն հեղափոխությունից նույնիսկ հետո հրապարակային հայտարարում էր, այդ հայտարարությունները կան, փաստագրված են, որ Հայաստանում շատ լավ եղբայրական հարաբերություններ են հայ եւ եզդի ազգությունների միջև եւ նույնիսկ կոչ էր անում նոր իշխանություններին Հայաստանի շարունակել այն քաղաքականությունը, ամեն դեպքում շարունակել այն քաղաքականությունը, որը այդ ազգամիջյան եղբայրության մասով, որը եղել է նախկինում։ Սակայն դա 2018 թվականի մայիս ամսվա մասին է խոսքը։ 2019 թվականին սեպտեմբերին Սաշիկ Սուլթանյանի կյանքում հայտնվում է Սորոսի գրասենյակը։ Նա ստանում է իր առաջին գրանտը 10,000 ամերիկյան դոլար Սորոսի գրասենյակից եւ միանգամից փոխում է իր կարծիքը հայ եւ եզդի ժողովուրդների համակեցության մասին։ Կապը իհարկե ավելի մանրամասն ԱԱԾ-ն կբարձի եւ կարծում եմ այդ առումով մենք կունենանք ԱԱԾ-ի նաեւ բանը դիրքորոշումը, այսպես ասեմ, հետաքննության, սակայն 2020 թվականին, այսինքն գրանտ ստանալուց մի 10 ամիս անց Սաշիկ Սուլթանյանը հարցազրույցներ է տվել եզդիերեն լեզվով, ընդ որում այդ հարցազրույցները հետևողականորեն հետո փորձել են հեռացնել համացանցից, սակայն այդ հարցազրույցները կան, կտեղադրվեն Վետոյի Facebook-յան էջում տեսանյութային տարբերակով, վիդեո տարբերակով, ինչպես նաև կան դիսկով այստեղ կան, ցանկացողներին կարող են տրամադրել լրագրողներին։ 2020 թվականին հունիսին Սաշիկ Սուլթանյանը հարցազրույց է տվել Եզդի.news.com կայքին Իրաքում գործող, որտեղ հայտարարել է հետևյալը. սրանք բառացի մեջբերումներ են։ Եզդիների իրավունքները Հայաստանում պաշտպանված չեն։ Հայաստանը չի կատարում իր ստանձնած միջազգային պարտավորությունները ազգային փոքրամասնությունների, այդ թվում եզդիների իրավունքների պաշտպանության հարցում։ Հայաստանում չի դասավանդվում եզդիերեն լեզուն,
Եզդիերեն լեզուն Հայաստանում չունի առաջընթաց, միայն հետընթաց է ապրում, եզդիները Հայաստանում կորցնում են իրենց մշակույթը։ Այս կետերի, այս վերջին երկու կետի մասին ասեմ, որ աշխարհում կա ընդամենը մի երկիր, որտեղ եզդիերեն լեզու է դասավանդվում եւ դասագրքեր են տպագրվում, կրկնում եմ, աշխարհում կա միայն մի երկիր, որտեղ դասավանդվում է եզդիերեն լեզու եւ եզդիերեն դասագրքեր են տպագրվում։ Այդ երկիրը պրոգրեսիվ արևմտյան Եվրոպայում չի գտնվում, այդ երկիրը Հայաստանի Հանրապետությունն է։ Սա ուզում եմ ուղղակի որպեսզի հասկանաք ստի եւ կեղծիքի չափաբաժինը։ Առկա է խտրական վերաբերմունք եզդիների նկատմամբ, եզդիներն ունեզրկվում են ազգային պատկանելիության պատճառով, ասենք եզդիները ունեզրկվում են ազգային պատկանելիության պատճառով, հայտարարում է Սաշիկ Սուլթանյանը։ Եզդիները վստահ չեն Հայաստանում իրենց վաղվա օրվա համար։ Հայ օլիգարխները, սա ինչպես գիտեք, օլիգարխ Ջորջ Սորոսի սիրած բառն է, օլիգարխը, օգտվելով պետության հովանավորչությունից, եզդիներին զրկում են իրենց հողամասերից, առկա է առնվազն 30-40 դեպք։ Ընդ որում լրագրողը ճշտող հարց է տալիս, ասում է գոնե մեկ տենց դեպք կարող եք ասել կոնկրետ, պարոն Սուլթանյանը այդպես չի կարողանում որևէ նման դեպք ասել, ուղղակի ասում է շատ են նման դեպքերը։ Եվ հիմա շատ կարևոր կետ եմ ուզում ասել, շատ կարևոր կետ։ 1988 թվականների ընթացքում Հայաստանում եղել է շովինիստական շարժում, որի պահանջն է եղել, որ Հայաստանում բնակվեն միայն հայերը, եզդիներին գնդակահարել են եւ վռնդել իրենց տներից։ Խոսքը գնում է Ղարաբաղյան շարժման մասին։ Այսինքն ըստ պարոն Սաշիկ Սուլթանյանի Սորոսի հետ հանդիպելուց հետո եւ Սորոսից գումար վերցնելուց հետո 1988 թվականի Ղարաբաղյան շարժումը շովինիստական շարժում էր, որի պահանջն էր, որ Հայաստանում բնակվեն միայն հայերը եւ պարոն Մուրազի եզդիներին գնդակահարել ենք մենք հայերով եւ վռնդել ենք իրենց տներից 1988 թվականի շարժումը ըստ էության Արցախյան շարժումը չէր, սա շովինիստական շարժում էր ըստ կրկնում եմ Սորոսական Սաշիկ Սուլթանյանի։ Եզդիներն իրենց ապագան Հայաստանում չեն տեսնում։ Սրանք բառացի մեջբերումներ են այդ հարցազրույցից։ Եզդիների մեջ առկա է վախ Հայաստանում իրենց ապագայի վերաբերյալ։ Եզդիները գնում են Ռուսաստան, որտեղ տնտեսապես ավելի վատ են ապրում, քան Հայաստանում, սակայն հետ չեն վերադառնում։ Հայերի եւ եզդիների համատեղ բնակության գյուղերում փաստացի արգելված է, որ գյուղապետը եզդի լինի։ Եզդիներին Ֆերիկ գյուղում արգելված է խոսել իրենց խնդիրների մասին։ Սա խոսքը գնում է, այսպես ասած, նոր Հայաստանի մասին, այսինքն այն որ ասում էին ինչի Սերժի ժամանակ չեք խոսում, դրա մասին չի խոսքը գնում։ Այսինքն հիմա այս պահին պարոն Մուրազի եզդիներին արգելված է խոսել իրենց խնդիրների մասին։ Եզդի երիտասարդներին ամուսնանալուց հետո հանում են Հայաստանից, ծնողները նկատի ունեն, որպեսզի նրանք չտեսնեն իրենց ավագ սերնդի ապրած տառապանքներն ու տանջանքները։ Եզդիները Հայաստանը երբեք չեն համարում իրենց երկիրը։ Եզդիներին փաստացի արգելված է աշխատել Հայաստանի պետական համակարգում, պարոն Մուրազի։ Եզդիաբնակ Թլիկ գյուղում չկա խմելու ջուր այն պատճառով, որ բնակիչները եզդի են։ Հայաստանում դիտավորյալ կերպով չի բարելավում եզդիների տնտեսական կյանքը, որպեսզի նրանք ստիպված արտագաղթեն։ Տնտեսական իմաստով եզդիների եւ հայերի գյուղերը հավասար չեն։ Հայկական գյուղերում վիճակը շատ ավելի լավ է։ Հայերը, այսինքն մենք, եզդիներին ասում են, որ նրանք իրավունք չունեն հող ունենալ Հայաստանում։ Եզդիներին թույլ չեն տալիս մուտք գործել իրենց սեփական հողամասերը։ Հայաստանում 50 տարի հետո եզդիներ չեն մնալու, բոլորը հեռանում են։ Հայաստանում չկա եզդիական մշակութային կենտրոն, առկա է մեկ տաճար, որը չի գործում։ Իրաքի եզդիները տեղյակ չեն, թե Հայաստանում եզդիներն ինչ տանջանքներ են տեսնում եւ այլն։ Հիմա այս երկար է այս ամեն ինչը, որպեսզի շատ չթվարկեմ, ես կրկնում եմ, սա հանձնելու եմ ի թիվս այլ փաստերի, նաեւ Սաշիկ Սուլթանյանի վերցրած գրանտի փաստերն են, Սաշիկ Սուլթանյանի նախկին կարծիքն է նույն հարցի կապակցությամբ մինչև Սորոսից գրանտ ստանալը, որտեղ նա փառաբանում է հայ եւ եզդի բարեկամությունը Հայաստանում եւ կրկնում եմ կոչ է անում նոր իշխանություններին
անպայման շարունակել այդ առումով նախկին քաղաքականությունը։ Փորձեմ բացատրել երկու բառով առանց շարաշահելու ձեր համբերությունը մինչև հարցերը, փորձեմ բացատրել թե ինչն է նպատակը, քանի որ հարցը առաջանում ինչ օգուտ կարող է ունենալ Սորոսի գրասենյակը, նման կեղծ սուտ, վստահ եմ, որ բոլորդ համոզվեցիք, որ սրանք իրականության հետ կապ չունեցող պնդումներ են, նման կեղծ սուտ պնդումներ հրապարակ նետելու մասով, ինչ շահագրգռվածություն ունի։ Բանն այն է, որ տեխնոլոգիան ամբողջ աշխարհում նույնն է։ Դուք լավ երևի կհիշեք Black Lives Matter շարժումը, որը վերջերս բավական լուրջ մասսական անկարգություններ սկսեց Միացյալ Նահանգներում։ Սորոսի գրասենյակը իր գործունեության մեջ առաջնորդվում է հետևյալ կերպով։ Բնականաբար, իհարկե, կլինեն որոշակի խնդիրներ կան, օբյեկտիվ եւ միգուցե սուբյեկտիվ խնդիրներ կան եզդիական համայնքում, դրանք բազմիցս բարձրաձայնվել են պարոն Մուրազի ձեր կողմից եւ կարծում եմ նաեւ կընդունեք, որ ինչ որ օրինակ իմ որպես նախկինում պաշտոնյա իմ ուժերից կախված է եղել, փորձել եմ ինչ որ լուծումներ տալ, այսինքն կոնկրետ չի եղել համատարած, այսպես ասեմ, տարերային բնույթ նման իրավիճակի, ինչը փորձում է ներկայացվել։ Սորոսի գրասենյակի քաղաքականությունը հետևյալն է։ Նրանք վերցնում են մի հատ փոքրիկ լոկալ խնդիր, փորձում են աճեցնել, ուռճեցնել այդ խնդիրը, հասցնել մի հատ ինչ-որ վիճակի եւ ասենք 1 տարի, 2 տարի անց այս խնդրի շուրջ փորձելու են կրկնում եմ, եւ սա է ազգային անվտանգություն ծառայություն դիմելու մեր հիմնական շարժառիթը, փորձելու են հայ եւ եզդի ժողովուրդների մեջ թշնամանք հրահրել, երկու ազգերի մեջ հասցնել թշնամությունը այն աստիճանի, որ դա դառնա ատելություն, դա արտացոլվի արդեն փողոցներում, այդ ատելությունը լինեն փոխադարձ հաշվեհարդարներ, ու այդ ժամանակ արդեն շատ ուշ կլինի ճշտելու, թե ինչից սկսվեց այս ամեն ինչը։ Այսպես ասած, մի կաթիլ մեղր այդ տրամաբանությամբ, բայց գրանտավորված մի կաթիլ մեղր, հա, ոչինչից մեծ աղմուկ։ Իսկ այն, որ Ջորջ Սորոսի գործունեությունը ամբողջ աշխարհում վերածվում է ինչ-որ փուլում արյունահեղության, փողոցային բախումների, քաղաքացիական եւ ոչ միայն քաղաքացիական պատերազմների, եղբայրասպանության եւ այլն, դա կարծում արդեն ապացուցելու կարիք չկա։ Այն, որ Ջորջ Սորոսը ֆինանսավորում է մարդասպանների, գրանտեր է տրամադրում մարդասպանության քարոզի, փառաբանման, հանցագործներին լավ լույսի տակ ներկայացնելու, նորմալ քաղաքացիներին փնովելու եւ նորմալ քաղաքացիների կյանքում ինչ-որ խնդիրներ առաջացնելու համար, այն որ Սորոսի գրասենյակի շահառուները նույնիսկ անձամբ բռնությանը մասնակցելուց եւ բռնությունը կազմակերպելուց չեն խուսափում, սա կարծում եմ այլևս ապացուցման կարիք համենայն դեպս Հայաստանի Հանրապետությունում չունի։ Մեր պահանջն է լինելու ազգային անվտանգության ծառայությունից ճշտել Սաշիկ Սուլտանյանի Սորոսի գրասենյակի կողմից ստացած գրանտի իրական նպատակները։ Այդ հիմքի վրա մենք գնալու ենք հիմնադրամների մասին օրենքի, եթե չեմ սխալվում, 34-րդ հոդվածն է, հիմնադրամների լուծարման բաժինն է, 4-րդ կետը, եթե հիմնադրամի գործունեությունը վնասում է հանրային առողջությանը, ազգամիջյան թշնամանք է հրահարում եւ այլ նման բացասական ներգործություն է ունենում հանրության վրա, այդ հիմնադրամը ենթակա է լուծարման օրենքի ուժով։ Այսինքն մենք գնալու ենք դեպի իրավական լուծարման։ Վերջում ուղղակի որպես վերջաբան, սա էլ ասեմ ու անցնենք արդեն հարցերին։ Երևի կմտածեք, որ ես շատ միամիտ եմ, որ ենթադրում եմ, որ իշխանությունները, որոնց խոշոր փայտերից մեկը Սորոսի հիմնադրամն է, այս իշխանության ներսում, կգնան
իրենց մեջ տղամարդկություն, իրենց մեջ ուժ, իրենց մեջ ինքնիշխանության զգացում կգտնեն եւ կգնան օրենքի ուժով Սորոսի գրասենյակի լուծարման։ Կապրենք կտեսնենք։ Համենայն դեպս օրինական գործընթացը այս առումով այս պայից սկսած ես համարում եմ սկսված։ Շնորհակալություն։